ես իմ ողջ կյանքը ինձ պատկերացրել եմ այն մի մարդ, որը ունի մեկ կուսակցություն, այդ կուսակցությունը հայոց պետականությունն է, լինի դա Արցախում, թե լինի դա Հայաստանում։ Այսօրվա իշխանավորների դեմքերը, երբ որ անդիմադիրի կեցվածքով իրենք ժամանում էին Արցախ եւ այցելելով այսպես ասած այդ լքյալ տարածները, միշտ իրենց հիացմունքն էին հայտնում, թե ինչպիսի կյանք ու եռանդ կա այդ շրջաններում։ Առաջին պետական այրն է ողջ մարդկության պատմության մեջ, որը իր երկրի սուվերենությունը, ինքնիշխանությունը կապում է ինչ-որ մի երկրի թույլտվության հետ։ Եռամիացության մեջ Արցախ, Հայաստան, Սփյուռք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախի արտաքին գործերի նախկին նախարար դիվանագետ Կարեն Միրզոյանին։ Բարև ձեզ, պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, շնորհակալություն այս տաղավարին հրավիրելու համար։ Մենք ենք շնորհակալ ձեր ժամանակը մեզ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Միրզոյան, բնականաբար մեր հետևորդները հասկացան, որ խոսելու ենք Արցախի մասին, հայտնվել ենք այնպիսի իրավիճակում, որ կարծես թե Արցախի հայաթափման վերջին արարն է, եւ մենք տեսանք, որ այն միջազգային կառույցները, որոնցից մենք ակնկալում ենք, որ գոնե ինչ-որ կերպ կարձագանքեց ԱՄՆ պետքարտուղարությունը, օրերս հայտարարեց, որ նրանք համամիտ են Ալիևի հայտարարության հետ, որ ըստեյության պետք է Արցախահայերը համակերպեն եւ համաներման տեսքով Արցախի հարցը լուծվի, փակվի, հա։ Դրան զուգահեռ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Արցախպրեսին տված հարցազրույցում նշել էր, որ Արցախի լուծման միակ տարբերակը ինքնորոշման իրավունքն է, հա։ Այս իրավիճակում ինչպես կգնահատեք ստեղծված իրավիճակը եւ որոնք են ելքերը։ Դեք առանց ավելորդ պաթոսի, իհարկե իրավիճակը շատ ծանր է։ Իրավիճակը իր մեջ պարունակում է բազմաթիվ վտանգներ, եւ հնարավոր զարգացման սցենարներից մեկը իրոք Արցախի հայաթափումն է։ Հնարավոր է դա, կարծում եմ, այո։ Հնարավոր է, եթե մենք չձեռնարկենք որևէ քայլ, եթե չկարողանանք կանխել տեղի ունեցող այս բացասական զարգացումների հետագա ընթացքը։ Դուք նշեցիք, որ վերջին շրջանում, հա, տարբեր միջազգային ուժեր հանդես են գալիս ոչ այդքան հայանպաստ հայտարարություններով։ Գիտեք, ես խորհուրդ կտայի պարզապես ուշադրություն չդարձնել այդ հայտարարություններին, ի վերջո Արցախյան շարժման, նոր անկախ Հայաստանի ողջ պատմության ընթացքում մենք առաջնորդվել ենք նախ եւ առաջ մեր առջեւ դրված խնդիրներով։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ եթե 90-ականներին մենք այդքան ուշադիր գտնվեինք այս կամ այն միջազգային ուժի բևեռի հայտարարություններին, ապա չլինի ոչ միայն Արցախյան շարժում, այլ ես նույնիսկ հասկացում եմ, որ Հայաստանը կլիներ այսօր որպես անկախ պետություն։ Այդ առումով ինձ համար շատ կարևոր է, եթե մենք փորձենք, մենք ասելով այն մարդիկ, որոնք իրոք մտահոգ են իրենց երկրի ճակատագրով, որոնք պատրաստ են ինչ-որ քայլերի գնալ, որոնք չեն ընդունում այսօրվա զարգացումները, այսինքն մենք փորձենք առաջնորդվել մեր պատկերացումներով, թե ինչպես պետք է, ինչպիսին պետք է լինի Արցախյան հարցի լուծումը, ինչպիսին պետք է լինի Արցախի ճակատագիրը եւ Հայաստանի ճակատագիրը։ Իսկ ինչ վերաբերում է նախագահ Արայիկ Հարությունյանի հայտարարությանը, ես կցանկանայի շեշտել, որ դա նախագահ Արայիկ Հարությունյանի անձնական կարծիքը չէ։ Նախագահ Արայիկ Հարությունյանը հնչեցրել է, ես չեմ խոսալ Պետկովսկից, ողջ արցախայության կարծիքը, լինելով այդ երկրի նախագահ, եւ կարծում եմ, նա այլ տարբերակ չուներ այլ գաղափար հնչեցնելու, որտեղ արցախայության ճնշող, եթե մեծամասն, եթե ոչ ամբողջ արցախայությունը չի տեսնում իր ապագայի այլ տարբերակ։
ձեր խոսքում կարմիր գծով գնում էր, որ պետք է մենք ինքներս մեր ուժերի վրա, հա, մեր հույսը դնենք մեր ուժերի վրա, եւ այս համատեքստում պարբերաբար թե Հայաստանում, թե Արցախի Հանրապետությունում, հատկապես վերջին շրջանում հայտնվում են տարատեսակ, այսպես ասած, փրկիչներ, որոնք որ խոստանում են, որ Արցախը կփրկեն, Հայաստանի Հանրապետությունը կփրկեն, այդ թվում էր նաեւ ահքնախքին քարտուղար Սամվել Բաբանը, ով մինչ օրս խնդրում է, որպեսի Արցախը հայրը նրան 100 օր ժամանակ տան եւ նա կկարողանա լուծել Արցախի հարցը, բայց մենք տեսնում ենք, որ այդ ժամանակը չի տրվում նրան եւ նա ասում է, որ նա է միակ այդ ելքը լուծումը փնտրողը, եթե կա մեկ ուրիշը, նա պատրաստ է նրա այդ համագործակցել։ Ինչ կասեք առհասարակ քաղաքական դաշտում սփրտված փրկիչների վերաբերյալ, ովքեր Արցախը, հա, Արցախի խնդիրները օգտագործելով փորձում են ինչ-ինչ դիվիդենդներ քաղել։ Գիտեք, առանց կանգ առնելու անձերի վրա, որտեղ յուրաքանչյուր այդ անձը մեկ չմոռանաք, այո, ինչ-որ շրջանում ունեցել է իր ավանդը եւ բավականին զգալի ավանդը, ես չեմ բացառում, որ այդ մարդիկ առաջնորդվում են ինչ-որ մի գուցե նաեւ անկեղծ մղումներով։ Խնդիրը անձերը չէ, խնդիրը այն երևույթն է, որ փորձ է արվում պարակտել ժողովրդի միասնականությունը։ Ցավոք սրտի դա հաջողվեց անել Հայաստանում, եւ մենք այսօր ապրում ենք Հայաստանում մասնատված, պարակտված հասարակության պայմաններում։ Կարծում եմ, դուք էլ կհամաձայնեք իմ գնահատականի հետ։ Այսօր փորձ է արվում նույն վիճակը ստեղծել նաև Արցախում, եւ դա ահավոր վտանգավոր է, դա ավելի վտանգավոր է, քան նույնիսկ այն քայլերը, որոնք ձեռնարկում են ադրբեջանական կողմից։ Եվ այդ առումով միայն կարելի է ողջունել, հա, արցախյան մեր հայրենակիցների առայժմ այդ պահպանվող ողջամտությունը, որոնք բոլոր ջանքերը գործադրում են այն ուղղությամբ, որպեսզի այդ միասնականությունը չխատարվի եւ այդ միասնականությունը ուղղված լինի արտաքին մարտահրավերներին, սպառնալիքներին արժանի պատասխան տալու։ Պարոն Միրզյան, ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այլևս, այսպես ասած, բաց տեքստով նշում են, որ Արցախը Ադրբեջանի մաս է, եթե նախկինում 18 թվականին նշում էին Արցախը Հայաստան է եւ վերջ, հիմա ըստ էության նշում են Արցախը Ադրբեջան է եւ վերջ, եւ այս համատեքստում չկա մտավախություն, որ նաեւ այդ ֆինանսավորումը կարող են մի օր վերցնել եւ այդ ֆինանսավորումից զրկել Արցախին, պատճառաբանելով, որ Արցախը Ադրբեջանի մաս է, իսկ նրանք այլ պետության ֆինանսավորելու որևէ լծակ չունեն։ Այս սցենարը ինչքանով է գիրատեսական համարում եւ այս սցենարի իրագործման պայմաններում ինչպես եք տեսնում հետագան։ Չեմ բացառում նման զարգացում, իհարկե ոչ այս փուլում, բայց հետագա որպես զարգացման հնարավոր սցենար, հաշվի առնելով այն տենդենսները, միտումները, որոնք այսօր արկան, ես նման զարգացում չեմ բացառում։ Այսօր միգուցե մի քիչ, գիտեք, ցավալի կերպով հնչի, բայց ես գնահատականով այդ գումարը, որը հատկացվում է Արցախին Հայաստանի կողմից, Արցախի թողնելով, հա, միայնակության մեջ եւ բավարարել միայն գումար հատկացնում, դա մի փոքր նման է, գիտեք, Աստվածաշնչյան Հուդայի 30 այդ արծատներին։ Ինչ պետք է անել, պետք է բազմաթիվ ճանապարհներ կան, բազմաթիվ ձևեր կան դրան հասնելու համար, որպես նման սցենարներ չիրականանան, բայց դրանք բոլորը հանգում են ի վերջո մեկ մեկնակետի։ Այն մարդիկ, որոնք այսօր Արցախի եւ Հայաստանի ժողովրդի փոխարեն միասնյա որոշումներ են ընդունում առանց հաշվի առնելու ժողովրդի կարծիքը, պետք է կամ անհապաղ փոխեն իրենց դիրքորոշումը, կամ էլ եթե շարունակում են այդ դիրքորոշումը պահպանել, պետք է ուղղակի հեռանան։
Պարմյոզյան, տեսեք, իշխանությունների հետ կապված այլևս ակնհայտ է նրանց դիրքորոշումը եւ որովե ակնկալիք համենայն դեպս ներկայ իշխանություններից սпасելը իրատեսական չէ։ Ինչպես է գնահատում Հայաստանի Հանրապետության ընդդիմության կեցվածքը, հա, Արցախահայության, Արցախի հարցի լուծմանը միտված առհասարակ որպես այդպիսի ընդդիմություն տեսնում եք, թե ոչ, եթե այո, ապա իրենց գործունեությունը ինչպես կգնահատեք կոնկրետ խնդրի վերաբերյալ։ Գիտեք, լինելով բացարձակապես ապակհավական մարդ, որը չունի որևէ քաղաքական հավակնություն, ես իմ ողջ կյանքը ինձ պատկերացրել եմ միայն մի մարդ, որը ունի մեկ կուսակցություն, այդ կուսակցությունը հայոց պետականությունն է, լինի դա Արցախում, թե լինի դա Հայաստանում, ես չէի ուզենա հանդես գալ այս կամ այն քաղաքական ուժի գնահատականով, նամանդ, որ ունեմ բազմաթիվ ընկերներ եւ բարեկամներ մեր այսօրվա քաղաքական դաշտի բոլոր, հա, կարծես թե հատվածներում կան մարդիկ, որոնք իրոք նվիրված են այս գաղափարներին, կան մարդիկ, որոնք իրոք ցանրագույն պայմաններում ենթարկվելով ճնշումների, հալածանքների շարունակում են անխոնջ կերպով իրենց աշխատանքը կատարել։ Միակ բանը, որ ես կցանկանայի, որ այդ աշխատանքը լիներ ավելի նպատակային, ավելի մեծ ծավալով և ավելի, գիտեք, արդյունաբեր։ Պարոն Մուրզոյան, տեսեք, դուք եղել եք Արցախի արտաքին գործերի նախարարը և այս հարցին կարծում եմ թերևս հնչեցվող հարցին, թերևս լավագույնս դուք կարող եք պատասխանել։ Ներկայ իշխանությունները նշում են, որ Արցախի հարցը, հա, Արցախը Ադրբեջանի կազմում տեսել են նաև նախկին իշխանությունները և դա թերևս պատճառը, որպես արգումենտ բերում են, որ տեսեք, օրինակ ազատագրված տարածքները որևէ կերպ չէր, հա, շահագործում, որևէ ոչ Լաչինը, հա, ոչ որևէ այլ տարածքով, սակայն հա չէր, այսպես ասած, շինարարություն չէր ընդանում եւ նրանք գիտեին, որ ըստեղության հանձնվելու է Արցախը։ Խնդրեի այս առումով ձեր գնահատականը, ձեր մեկնաբանությունը որպես նախկին իշխանության ներկայացուցիչ Արցախյան։ Ես նախկին բառը չեմ սիրում, լինի դա նախկին իշխանության, թե նախկին ընդդիմության ներկայացուցիչ, նախընտրում եմ խոսել ներկայիս կատեգորիաներով։ Գիտեք, ծիծաղ է առաջացնում այդ պնդումը, առանց խորանալու այն, գիտեք, այդ դատարկաբանության մեջ, թե այս թվին այսինչ թուղթն է ընդունվել, այս թուղթը սա էր նախատեսում եւ բան, որը վկայում է, որ մարդիկ կամ պարզապես չեն հասկանում բանակցային գործընթացի էությունը, նրա մեխանիզմները, նրա մարտավարությունը, կամ էլ հասկանալով հանդերձ իր հանուն ինչ-որ ինչ-ինչ քաղաքական նպատակների ապատեղեկացնում են եւ ուղղորդում են հանրությանը։ Ուղղակի մի քանի բան, հա, եթե նախկին իշխանությունները այդքան արդեն մտովի հրաժեշտ են տվել տարածքներին, Արցախի անկախության եւ այն, ապա ինչպես մեկնաբանել, ասենք թե 2010 թվականից սկսած Արցախի ճանաչմանը ուղված քայլերին, որոնց ես պատիվ եմ ունեցել, նաեւ ես մասնակից լինել, հա, բազմաթիվ, ուրեմն, բարեկամության շրջանակների ստեղծմանը, որոնց արտերկրում, որոնց նպատակներ հենց նախ եւ առաջ Արցախի ինքնորոշման իրավունքի պաշտպանությունը, Արցախի միջազգային ճանաչման գործընթացի խրախուսումը, բազմաթիվ տարբեր մակարդակներով բազմաթիվ հռչակագրերի ընդունում, տարբեր միջազգային ատյանների կողմից տարբեր մակարդակներով Արցախի ճանաչման մասին, հա, տարբեր Ամերիկայում, տարբեր նահանգների, Ֆրանսիայում, եվրոպական այլ երկրներում, դա մի գործընթաց էր, որը, այո, դրա, այսպես ասած, դրոշակակիրը արցախյան կողմն էր, բայց այն հնարավոր չէր լինի առանց Հայաստանի իշխանությունների օժանդակության, եւ իհարկե այն հնարավոր չէր լինի նաեւ առանց մեր սփյուռքյան կառույցների օժանդակության։ Եվ այդ եռամիացությամբ մենք ավացանք այն ժամանակ բավականին լուրջ, ես չեմ խուսափի այդ բառից, լուրջ արդյունքների հասնել եւ ցավոք սրտի այդ գործընթացը դադարեցվեց։ Եվ ի վերջո, երբ որ ասում եմ, որ որևէ շինարարություն չկար, ես հիշում եմ այսօրվա իշխանավորների դեմքերը, երբ որ անդիմադիրի կեցվածքով իրենք ժամանում էին Արցախ եւ այցելելով
այսպես ասած այդ լքյալ տարածները միշտ իրենց հիացմունքն էին հայտնում, թե ինչպիսի կյանք ու երանգ կա այդ շրջաններում։ Այսինքն ուղղակի սրիկայությունը չնկատել այն հսկայական աշխատանքները, որոնք կատարվեցին սկսած 2015-16 թվականից, թե Լաչինի շրջանում, Բերձորի շրջանում, թե հարավային գոտում, հարավային գոտին այդ տարիներին փաստորեն դարձել էր Հայաստանի հացի պահուստը, ապահովում էր Հայաստանի բարենային ավտարգության զգալի մի տոկոսը, և դա ոչ թե պատահական էր, դա հետևողական աշխատանքի արդյունք էր։ Ես կուզենայի որպես դիվանագետ, որպես փորձառու դիվանագետ նաև մեկնաբանեիք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, մեջբերում է, մենք բոլորս ապրում ենք մի վայրում, որի կատաստրի վկայականը չունենք։ Հայաստանի Հանրապետությունը ինչ կատաստրի վկայական պետք է ունենար։ Վաղուց ի վեր դադարել եմ մեկնաբանել Հայաստանի ներկայիս վարչապետի հայտարարությունները, ոչ թե որ նրանք անծանելի են և այնքան տաղանդաշատ են, որ հնարավոր չեն մեկնաբանել, այլ ուղղակի անիմաստ եմ համարում։ Միակ բանը, որ կարող եմ ասել, դրանով նա նոր խոսք մտցրեց միջազգային քաղաքագիտության և դիվանագիտության պատմության մեջ։ Առաջին պետական այրն է ողջ մարդկության պատմության մեջ, որը իր երկրի սուվերենությունը, ինքնիշխանությունը կապում է ինչ-որ մի երկրի թույլտվության հետ։ Պարոն Մուրզոյան, այ միասնության մասին մենք անընդհատ խոսում ենք միասնության մասին, բայց այսօր միասնություն չկա, հա։ Որ պահին մենք կորցրեցինք, հայազգը կորցրեց այդ սթափությունը, որ հայտնվեցինք այս իրավիճակում։ Ես այդքան հորդեշ եմ, որ մենք կորցել ենք այն, ինչ ունենք, մենք գտնվում ենք շատ ծանր ժամանակաշրջանում, բայց մենք դեռ չենք կորցրել։ Ինչ վերաբերում է, թե ինչպես դա պատահեցավ, գիտեք, կարծում ես լավագույն մասնագետը չեմ այդ հարցի, նամանդ, որ այդ հարցը պահանջում է իրոք շատ լուրջ ուսումնասիրություն և ոչ թե միայն մեկ ուղղության մասնագետի, այլ բազմաթիվ, հա, գիտեք, այդ մուլտի, ինչ են ասում, բազմա վեկտոր մոտեցում է հարկավոր դրա համար, բայց ակնհայտ է, որ այսօր հանրության մեջ կա բավականին լուրջ պարակտում, և այդ պարակտումը պայմանավորված է ոչ միայն բնական գործընթացներով, երկրի բնականոն զարգացմամբ, այլ այդ պարակտման մեջ ես տեսնում եմ նաև որոշակի դիտավորություն, հա։ Պարբերաբար տարբեր մակարդակի իշխանավորների կողմից հնչեցվող հայտարարությունները ոչ այլ ինչ են, քան փորձ ոչ միայն մտցնել պարակտություն հասարակության տարբեր խավերի և խմբերի միջև, այլ նաև խաթարել նույնիսկ ազգային նկարագիրը, հա, հատկապես վերջին շրջանում պոպուլար դարձած այդ խոսքերը, որ կարծիքներ կան, որ նույնիսկ փորձում են մեղադրել մեր այսօրվա իրավիճակի մեջ, նույնիսկ Տիգրան Մեծին, որը ժամանակին այնքան ագրեսիվ էր դրսևորել, որ չի մտածել, հա, իր հետևանքների մասին, դա ապաֆեոզ է, կուլմինացիա է, հա։ Ինչպես կարելի է դա կանխել, դա կարելի է կանխել միայն գիտակից քաղաքացի լինելով, մարդ, որը չի ընդունում ցանկացած սուտ, որը իրեն հրամցնում է որպես ճշմարտություն, այլ մարդ, որը փորձում է ինքը հասկանալ իրավիճակը և ինքը գնալ այդ ճշմարտության հետևից։ Գիտեք, որևէ մեկը մեր քաղաքացիների փոխարեն, միգուցե եթե շահամաձայնեմ, բայց դա իմ համոզմունքն է, չի ընդունելու որոշում, չի գտնելու լուծում, յուրաքանչյուրը պետք է իրեն հարց տա և ինքը փորձի այդ հարցի պատասխանը գտնել։ Արդյոք ուշացած չէ, մենք ամեն օր, ամեն ժամ կորցնում ենք, չէ, այդ հնարավորությունը, որովհետև մենք տեսնում ենք, ամեն, եթե ոչ ամեն օր, ապա պարբերաբար թշնամին մխրճվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում և ժամանակը իսկապես սուղ է։ Ո՞նց եք տեսնում այդ համախմբումը։ Առհասարակ առաջիկայում, հա, առաջիկա հեռանկարում այդ համախմբման գոնե նշուրներ տեսնում եք, պարոն Մրզոյան։ Եկեք այդ հարցը տանք մեր քաղաքացիներին, մեր հայրենակիցներին, արդյոք ուշ չէ արդեն, արդյոք այն, որ ասենք թե բանանի գինը կարող է 100 դրամով ավելի էժան լինի,
բավարար է մեր երջանկության համար եւ այն որ սահմանի վրա այսօր թշնամին սանձարձակ պահվածք է դրսևորում, վտանգում է մեր իսկ երեխաների, մեր իսկ եղբայրների կյանքը եւ երկրի տարածքային ամբողջականությունը, արդյոք դա կարեւոր չէ։ Արդյոք հնարավոր է լինել երջանիկ բավարարվելով միայն ստամոքսը լցնելով։ Արդյոք հայրենիքը դա սոսկ գերակուր է, գեղեցիկ հագուստ է եւ բարվոք կյանքի պայմաններ։ Այդ դրա մասին եմ խոսում, որ յուրաքանչյուրը պետք է ինքը այդ որոշումը ընդունի։ Այսօր մենք տեսնում ենք, պարոն Միրզոյան, որ բոլորիս փոխարեն այսօր միայն արցախահայերն են մեր փոխարեն պայքարում, շրջափակված լինելով, այսպես ասած, գերության մեջ են այդ մարդիկ, չորս կողմից շրջափակված, բայց պայքարում են, իսկ մեզ համար որևէ օրինակ չեն հանդիսանում։ Եվ այս իրավիճակում տարբեր հասարակական քաղաքական գործիչներ նշում են, որ Արցախը ունի երկու տարբերակ, կամ համաձայնել Ալիևի տարբերակին եւ դառնալ Ադրբեջանի մաս, կամ պետք է դիմի Ռուսաստանի Հանրապետությանը, որպեսզի Ռուսաստանի Հանրապետությունը իր պաշտպանության տակ վերցնի Արցախի Հանրապետությունը։ Գիտեք, ծանոթ եմ այդ տեսակետին, որ այսօր միակ փրկողակը, որը մնացել է Արցախայությանը, դա Ռուսաստանի Դաշնության միացումն է։ Ճիշտ ասած, այդ տեսակետ առաջտանողները մոռանում են հայտնել նաև Ռուսաստանի Դաշնության կարծիքը այդ հեռանկարի մասին։ Ռուսական հանրային դաշտում պարբերաբար ինչ որ այդ ուղղությամբ հնչող տեսակետները, ինչ որ տարբեր էքսպերտների մակարդակով կարծում չեն արտահայտում պետական կարծիք։ Կա համենայն դեպս այդ ուղղությամբ պաշտոնական հայտարարություն նման որոշում կայացնելու իրավունք ունեցող կամ լիազորված մարդկանց կողմից ես չեմ հիշում։ Այստեղ կա ևս մեկ հետարքիր մի դրվակ, որ երբ որ Արցախահայության առջև կանգված ընտրությունը նեղացնում բերում են միայն այդ երկընտրանքին, դա մարդիկ հանդես են գալի այն տեսակետից, որ Հայաստանը այստեղ այլևս անելիք չունի։ Դա արդեն փաստ է։ Դա արդեն փաստ չէ։ Արցախի եւ ես չեմ չափազանցնի, ողջ Հայաստանի փրկությունը կանում է, գիտեք, մի բան ասեմ, ճիշտ է, մի քիչ չարչարկված է, դրա մասին շատ է խոսվել, բայց մեր երամիածության մեջ Արցախ, Հայաստան, Սփյուռք։ Այսօր ցավոք մենք գտնվում ենք մասնատված վիճակում, բնական կապերը, որոնք հաստատվել էին այս տարիների ընթացքում, թե Հայաստանի եւ Սփյուռքի միջեւ, թե Հայաստանի եւ Արցախի միջեւ, այսօր ուղղակի խաթարված են, այդ կապերը պետք է վերականգնվեն եւ այդ երամիածության շնորհիվ ես հավատում եմ, որ Հայաստանը կարող է դուրս գալ ցանկացած փորձությունից։ Հայաստան ասելով ես նկատի ունեմ նաեւ Արցախը, որտեղ այո, մենք ունենք երկու, այս պահի դրությամբ երկու տարբեր հայկական պետականություն, բայց ի վերջո նրանք երկուսն էլ կազմում են իրար հետ մեկ Հայաստան։ Մեկ Հայաստան, որը միավորված է ընդհանուր պատմությամբ, ընդհանուր շահերով, ընդհանուր մշակույթով, եւ այն չի կարելի իրարից բառակտել։ Շնորհակալ եմ, պարոն Միրզոյան, նմանատիպ լավատեսական նոտայով ամփոփենք մեր զրույցը։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու։